Յուրաքանչյուր տարի ԱՄՆ կառավարությունը հատկացնում է 50,000 վիզա Green Card-ի խաղարկության մասնակիցների համար։ Green Card-ի խաղարկությանը կարող են մասնակցել կոնկրետ երկրների քաղաքացիներ։ Նրանք պետք է բավարարեն կրթության չափանիշին, պետք է ունենան առնվազն միջնակարգ կամ դրան համարժեք կրթություն, կամ որպես ալտերնատիվ պետք է ունենան 2 տարվա աշխատանքային փորձ այն մասնագիտությունների շրջանակից, որը սահմանված է ԱՄՆ կառավարության կողմից։ Այս տարի Green Card-ի խաղարկությունը սկսվում է հոկտեմբերի 4-ին և ավարտվում է նոյեմբերի 7-ին։ Խորհուրդ է տրվում դիմել հնարավորինս շուտ, քանի որ վերջում ծրագիրը լինում է խիստ ծանրաբեռնված։ Արդյոք Ամերիկայում ապաստանի դիմած անձինք կարող են մասնակցել Green Card-ի խաղարկությանը։ Պատասխանը այո է, սակայն որոշակի պարզաբանմամբ։ Green Card-ի խաղարկությանը մասնակցելը և շահելը դեռևս չի երաշխավորում, որ ձեզ կտրամադրվի ներգաղթի վիզան։ Կրկին հիշեցնում եմ, փաստաբանի դիմեք այն պահին, երբ դուք տեղեկանում եք Green Card շահելու մասին, որպեսզի ապահովեք ձեր գործի սահուն ընթացքը։